Բարև Շանտի եթերը շարունակում է տեսանկյուն հաղորդաշար, իսկ տեսանկյան ուշագրավ թեման, առանցքային թեման այս օրերին Գյումրիի ավագանու արտահերթ ընտրություններն են, իսկ նախընտրական տրամադրություններն ավելի ակտիվ ու լարված են դառնում։ Եվ այսպես, տեսանկյան հյուրն է իմ հզոր համային կուսակցության Գյումրիի ավագանու թեկնածուների ցուցակը գլխավորող առանցքային թեկնածու Ռուբեն Մխիթարյանը։ Բարի երեկո Ռուբեն։ Բարև ձեզ Հեղինե ջան։ Ճիշտ ասացի, չէ, որ քանի գնում այդ տրամադրություններ ավելի լարվածություն ավելի է մեծանում։ Ես չէի անվանի դա։ Եկեք բաժանենք վիրտուալ ու իրական իրավիճակներում, ինչպիսին է։ Եվ այնտեղ եք ակտիվ եւ այնտեղ։ Ես քաղաքում լարվածություն չեմ տեսնում, լարվածությունը միմիայն վիրտուալ աշխարհում է։ Գետնի վրա քաղաքում այդ լարվածությունը ես ընդհանրապես չեմ նկատում։ Ես տեսնում եմ, որ բոլոր քաղաքական ուժերը աշխատում են, բոլոր քաղաքական ուժերը հանդիպումներ են ունենում, իրենց կողմնակիցներին ոգևորում են, բացատրում են, համոզում են, իրենց ծրագրերն են ներկայացնում, իսկ այն ամեն ինչ կատարվում է վիրտուալ աշխարհում, վիրտուալ տիրույթում, այդտեղ իհարկե փորձում են ինչ-որ փոխհարաձգություններ տեղի ունենան, իմ խորը համոզմամբ անարդյունք, որովհետև տեսեք, իրավիճակի վիրտուալ լարումը տեղի է ունենում ոչ թե ընդդիմադիր բլոկը ներկայացնող թեկնածուների կողմից, այլ տեղի ունենում իշխող ուժի ներկայացուցիչի կամ կուսակցության ղեկավարի կամ երկրի ղեկավարի կողմից։ Օրինակ, դրանից է որ ընդդիմադիրները շատ են իշխանությունը մեկը։ Ես չեմ կարծում, որ շատի ու քչի հարց կա այստեղ։ Ես ունեմ ներքին վստահություն, որ բոլորը հասկանում են, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Գյումրիում շանսեր չունի։ Այդ զգացողությունն է ստիպում, որ քաղաքային ընտրությունները, ինչպես այս ընտրությունների մասին սիրում է խոսել Շիրակի մարզպետը, երեք իշխող ուժի ղեկավարը վերածեց քաղաքական ընտրությունների, որովհետև ամբողջ քաղաքական թիմը հավաքել էր եւ եկել էր Գյումրի սատարելու իրենց Սարիկին։ Բայց այստեղ մի փոքրիկ մեջբերում, եկեք հասկանանք ի վերջո Սարիկը ումն է, էլի, որովհետև Հանրապետական կուսակցությունը ասում է, որ 2017 թվականին Սարիկ Մինասյանը դիմում է գրել եւ անդամագրվել է Հանրապետական կուսակցությանը։ Սարիկ Մինասյանը հերկում է ասելով, որ նման բան չի եղել, դա կեղծ է։ Ապացուցելու տեղը որտեղ է, դատարանն է։ Դե դատարանն է, ըստ այդմ, եթե Սարիկ Մինասյանը ասում է, որ դա կեղծ է, ու օրինակ պատկան մարմինները դա չեն ընդունում որպես հանցագործության մասին հաղորդում, հեշտական անգամ լրջության մասին տվյալ հայտարարության կամ տվյալ մարմինների խոսելը կարծում եմ անիմաստ է։ Բայց կա մի բան, որը ակնհայտ է, աչքի առաջ է եւ հենց հիմա համացանցում կա ու կա Սարիկ Մինասյանի Facebook-յան էջում։ Ես դες ուզում եմ մի սկրինշոտ ցույց տալ 2021 թվականից, որը հրապարակվել է Սարիկ Մինասյանի Facebook-յան էջում, երբ որ ինքը առաջադրվել էր որպես պատգամավորության թեկնածու Լուսավոր Հայաստան կուսակցությունից, մի պահ այստեղ ցույց տամ, հիմա կարդամ ինչ է գրած ընտրությունների լրության օրվանից 1 օր առաջ Սարիկ Մինասյանի Facebook-յան էջում, հենց հիմա այս ամեն ինչը կա իր էջում։ 21 թվականի ազգային ժողովի ընտրություններից լրության օրվանից 1 օր առաջ Սարիկ Մինասյանը հրապարակում է հետևյալ գրվածքը. Սիրելի հայրենակիցներ, ամփոփելով քարոզարշավի անցած օրերը արձանագրում ենք հետևյալը. Մեր ժողովրդին ամեն կերպ հրամցվում է, որ ձեր ապագա 5 տարիները ղեկավարելու են կամ ներկաները, կամ նախկինները։ Ֆիքսենք, որ ներկաները տվյալ պահին եղել են Նիկոլ Փաշինյանը եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Նախկինները ամենայն հավանականությամբ Սարիկ Մինասյանը նկատի է ունեցել Ռոբերտ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին։ Շարունակում է. Նման արդյունք արձանագրելու դեպքում մեր երկիրը մխրճվելու է անկառավարելի եւ ծանր դրության մեջ, որը հղի է եղբայրասպանության։ Այսինքն Սարիկ Մինասյանը, խնդրում եմ նորից եմ ցուցադրում, Սարիկ Մինասյանը 2021 թվականին համարել է, որ ով էլ գա իշխանության,
Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը կամ Նիկոլ Փաշինյանը այդ ամեն ինչը հղի է եղբայրասպանությամբ։ Մարդ, որը կուսակցությունն է ինքը համարում։ Դե հիմա այդ մարդը 20 տարի առաջ սա չի եղել, էլի Հեղինե ջան, որ ասենք գաղափարային ինչ որ բան է փոխվել ու այս մարդու մոտ տպավորություն կամ կարծիք է փոխվել։ Ընդամենը 4 տարի առաջ է տեղի ունեցել այս արտահայտությունը, ես հիմա պաշտոնապես ուզում եմ ասել քաղաքացիական պայմանագիր կուսակցության Գյումրի օրինակ ներկայացուցիչներին, այս անձնավորությունը ձեզ բոլորիդ եղբայրասպան է համարել։ Հիմա ինքը եկել է համալրել է եղբայրասպանների կուսակցությունը եւ դարձել է եղբայրասպանների առաջին համար։ Այդ ինքն է ասում, ես չեմ ասում։ Շարունակելով, ամենաթարմին այսօր անդրադառնանք։ Սարիկ Մինասյանը այսօր իր էջում հրապարակում է ուշագրավ մի բան։ Էլի ցույց տամ, այս խնդրում եմ սկրինշոթը հետո էկրանին տեղադրենք։ Ես կարդամ. Հյուսիս-հարավ ծրագրի Լանջիկ-Գյումրի 27.5 կիլոմետր ճանապարհահատվածի ամբողջական ասֆալտապատման եւ բետոնային կառույցների տեղադրման աշխատանքները շուտով կավարտվեն։ Ինչ կապ ունի Գյումրիի համայնքի ժամանակավոր պաշտոնակատարը միջպետական ճանապարհի 27.5 կիլոմետր, 2 կիլոմետր հատվածի հետ։ Ինչ կապ ունի, որ հայտարարում է։ Հիմա տեսնում ենք ինչ կապ ունի։ Իշխող կուսակցության ներկայացուցիչ լինելու դիրքերից գուցե։ Լավ, կառավարության, հիմա կխոսենք իշխող կուսակցության դիրքերից մեկի մասին, որը ժամանակին զբաղեցրել է Երևանի ներկայիս քաղաքապետը։ Շարունակում է Սարիկ Մինասյանը։ Կառավարության անդամների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ճանապարհը մարտի 20-ից երկկողմանի բաց կլինի երթևեկության համար։ Այս իր սկրինշոթն է, հենց հիմա իր էջում կա։ Հիմա ուշադրություն։ Հիշում եք, չէ, ընտրություններից մեկ օր առաջ Լուսավոր Հայաստանի падգամավորության տեխնացու Սարիկ Մինասյանը ինչ էր գրել։ Հիմա նույն ընտրություններից արդեն մեկ օր առաջ, լռության օրը 2021 թվականին Տիգրան Ավինյանը, որը այդ ժամանակ զբաղեցնում էր փոխվարչապետի պաշտոնը, իր էջում հրապարակում է վիդեոնյութ, խնդրեմ, ես էլ իր էջի սկրինշոթը, որտեղ գրում է. Հյուսիս-հարավ ավտոճանապարհի Թալին, Լանջիկ եւ Լանջիկ-Գյումրի հատվածներում ընթանում են ակտիվ շինարարական աշխատանքներ։ Միջազգային չափանիշներին համապատասխանող մոտ 60 կիլոմետր երկկողմանի ճանապարհահատվածը կգործարկվի, ուշադրություն, մինչև 2022 թվականի տարեվերջ։ Այսինքն Սարիկ Մինասյանը այն իշխող ուժի ներկայացուցիչն է, որը 3 տարվա շեղում է տվել իր հայտարարության մեջ, ինքն էլ կապ չունենալով այդ միջպետական ճանապարհի կառուցման ոչ մի բանի հետ, իր խնդրանքով բոլորս ենք տեսնում, չէ, Երևան-Գյումրի ճանապարհահատվածը գնում գալիս ենք, որ այդ ճանապարհը վաղուց պատրաստ է։ Հիմա հարց. բացարձակապես իդենտիկ նույն գործելավոճն է։ Տիգրան Ավինյանը լռության օրը ընտրությունների 21 թվականին ասում է, որ 22 թվականի տարեվերջ բացվելու է այս ճանապարհը, Սարիկ Մինասյանը ընտրություններից քարոզարշավը դեռ չմեկնարկած, կապ չունենալով այդ միջպետական ճանապարհի հետ, ասում է, որ իր խնդրանքով Սարիկ ջան, 3 տարի առաջ ինչի չէր խնդրում բացեին, քրկրվանք այդ ճամփով գնալ գալով։ Եվս մի անդրադարձ ու փակենք այս թեման Հեղինե ջան, որովհետև արդեն խոսենք մեր Գյումրիի խնդիրներից։ Մեր Գյումրիի խնդիրներին է անպայման կանդրադառնանք, մի հատ անդրադառնամ էլի քաղաքական թե քաղաքային ընտրություններ, էլի։ Քաղաքային ընտրությունների մասին ամենաշատը խոսում է Շիրակի մարզպետը Դավիթ Արուշանյանը։ Դավիթ Արուշանյանի կենսագրությունը, որ կարդում ես, Դավիթ Արուշանյանի կենսագրության մեջ գրած է, որ ինքը մոտ 20 տարի աշխատել է անիտուր տուրիստական գործակալությունում, աշխատել է լավ է արել, բայց որը մասնագիտացված է արևմտյան Հայաստան ուղևորություններ կամ զբոսաշրջային այցեր կազմակերպելով։ Աշխատել է լավ է արել, գումար են աշխատել, շատ լավ է, բիզնեսը ենթադրում է այդ ամեն ինչը։ Բայց երբ որ մտնում ես անիտուրի պաշտոնական էջ, մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ որն է արևմտյան Հայաստանը ըստ անիտուրի, հա։ Շատ ճիշտ գրած է, որ Անին, Կարսը, Արդանը, Ադանան դա անիտուրի կայքում կա։ Հենց հիմա ես բացել եմ անիտուրի կայքը։ Շատ ճիշտ գրած է։ Բացի դրանից, Դավիթ Արուշանյանը 2018 թվականի իր падգամավորության տեխնացուական այդ քարոզչական նյութերի մեջ ինքն է շեշտում, որ իր կյանքի մեծ մասը կապ է ունեցել արևմտյան Հայաստան զբոսաշրջային տուրեր կազմակերպելով։ Հիմա
Արևմտյան Հայաստանը շատ ճիշտ նշում են իրենք, որպես իրենց բիզնեսի մաս։ Բայց Արևմտյան Հայաստանի մասին ուրույն կարծիք ունի քաղաքացիական պայմանագիր կուսակցության գաղափարային հայրը, նույն ինքը երկրի վարչապետը, որը իր ոդկասթներից մեկում Արևմտյան Հայաստանի մասին ասում է հետևյալը. Արևմտյան Հայաստան ասելով մենք հասկանում ենք Արմավիրի մարզի, Արագածոտնի մարզի Թալինի տարածաշրջան, Բաղրամյանի, Մարալիկի տարածաշրջան։ Այս լսեցինք, չէ՞։ Հիմա ես ավելի մանրամասն ասեմ սրա մասին։ Հետո Facebook-յան իր էջում է գրել սա Նիկոլ Փաշինյանը։ Արևմտյան Հայաստանն Արմավիրն է, Թալինն է, Մարալիկն է։ Սրանից դուրս չկա եւ չի կարող լինել Արևմտյան Հայաստան։ Արևմտյան Հայաստանը Արաքս գետի մոտ ավարտվում է։ Հիմա լավ, մարդ, որը 20 տարի զբոսաշրջային ոլորտում իր հայրենակիցներին, Սփյուռքի ներկայացուցիչներին տարել է Արևմտյան Հայաստան, բիզնես է արել, գումար է վաստակել Արևմտյան Հայաստան տանելով, ոչ մի տեսակի խնդիր չունի այս հայտարարության հետ։ Մի հատ դրոց չի գալիս։ Ախր մենք հիմա խոսում ենք մի քաղաքական ուժի մասին, որը անընդհատ ու անդադար ոչ միայն իր խոսքն է փոխում այսօրվա ասած 2018 թվականի օգոստոսի 17-ին օրվա վարչապետի 100-օրյա կառավարման միջոցառման ժամանակ հրապարակում հավաքված բազմության առջև Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մարտի 1-ի դեպքերը ամբողջ ծավալով բացահայտված են։ Այս տարվա մարտի 1-ին երբ իրեն այդ հարցը տվեցին, ինքը ասում է, որ ես ամբողջությամբ բառը չեմ ասել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը իդեպ նաև այն մարդն է, էս է ասեմ ու անցնենք արդեն մեր քաղաքին վերաբերող հարցերին, հա, որը երբ որ ազգային ժողովում, նախկինների ազգային ժողովում քննարկվում էր Գյումրիին վարկ տրամադրելու հարցը, այդ վզեպ ծրագրով Գյումրիի ասֆալտապատման եւ լուսավորության մասին է խոսքը, հա, այդ վարկը։ Ինքը այն մի քանի падգամավորներից մեկն է եղել, ով որ դեմ է քվեարկել այդ վարկի։ Նիկոլ Փաշինյանը դեմ է քվեարկել Գյումրիին հատկացվող վարկի համաձայնագրի վավերացմանը։ Հետո ներկայացնում է Գյումրիի ասֆալտապատումը որպես իր կառավարության ձեռքբերում։ Դա այդպես չի, հարգելի գյումրեցիներ։ Այդ վարկը վերցվել է, այդ վարկի հոգսը ամբողջությամբ ոչ միայն գյումրեցիների ուսին է դրված, այլ դրված է ամբողջ Հայաստանի բնակչության ուսերին։ Այնպես որ այս հատվածը ավարտելով 3 մեծ շքախմբով իշխող ուժի ներկայացուցիչը եկել էր Գյումրի, Գյումրիում ասում են, որ Երևանից մարդ էր բերել Սարիգը ընդդիմադիրների վրա։ Ես ուզում եմ ասեմ, որ վստահ եմ, որ ընդդիմության բոլոր տեխնացուները այդ այցելությանը հումորով են վերաբերվել, ինչպես հումորով են վերաբերվում նաև գյումրեցիները բոլոր այն հայտարարություններին, որոնք ասում են 7 տարի, 7 երգիտի, 7-ն էլ թալանի կոռուպցիայի ու ամեն ինչի մասին է, միևնույն մարդկանց անունները տալով, փաստական ոչ մի բան չասելով։ Պնդում եմ, որ 300-ից 350 միլիոն դոլարի գույքային խնդիրների մասին հայտարարող անձնավորությունը չունի ոչ մի փաստ, գետ մի փաստ, որ տվյալ քրեական գործի հետ կապ ունեցող գոնե մեկ տեխնացու կա, որը մասնակցում է քարոզարշավին։ Նախկին քաղաքապետի ոչ մի կոնկրետ բան չի ասել։ Նույնիսկ նախկին քաղաքապետի եթե ի նկատի է ունեցել Վարդանիկ ասելով, իսկ ինչի է ինքը ասում Վարդանիկ։ Ինքը տեղ է թողնում, որ վերջում ասի ես իրեն նկատի չեմ ունեցել, որովհետև անմեղության կանխավարկած խախտելու խնդիր ունենք մենք այստեղ։ Եթե չկա դատարանի օրինական վճիռ, որոշում, որը մտել է արդեն կյանք է մտել այդ վճիռը, եթե չկա այդ ամեն ինչը, ինչ պոպուլիստական հայտարարություն։ 7 տարի մենք լսում ենք պոպուլիստական հայտարարություններ։ Պաշտոնապես հայտարարում եմ, որ երեկվանից սկսած Գյումրու քաղաքային ընտրությունները իշխող ուժի ղեկավարը դարձրեց քաղաքական ընտրություններ։ Ու Արուշանյան Դավիթին, որը նաև այդ բիզնեսով դեպի Արևմտյան Հայաստան զբոսաշրջիկներ տանելով գումար է վաստակել, լավ է արել, բիզնեսով մարդիկ պիտի գումար վաստակեն։ Ու Երևանում մի քանի բնակարան է ձեռք բերել։
թող ոչ մեկի չմեղադրի էլի այդ Երևան գնալու, Երևանից հետ գալու, որովհետև ասեմ ձեզ, եթե գյումրեցիները իրենց քվեն տան ինձ, առաջին բաներից մեկը, որ ես անելու եմ, ոչ աշխատանքային օրերին, բոլոր իմ ազատ օրերին, իմ սեփական հաշվին ուղևորվելու եմ Ռուսաստան, Եվրոպա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու հանդիպելու եմ բոլոր հաջողակ եւ գումար վաստակած գյումրեցիների հետ։ Բացատրելու եմ, համոզելու եմ, խնդրելու եմ իրենց, որպեսզի իրենք իրենց քաղաքում ամեն մեկը իրենց թաղում իր թաղի համար ստեղծի մի բան, որը հետաքրքիր կլինի ոչ միայն զբոսաշրջիկների համար, այլ նաև իր համար, իր հոգու պարտքը կլինի իր ծննդավայրին։ Ու ես այդ մարդկանց, ի տարբերություն ոմանց, երբեք չեմ մեղադրելու, որ իրենք ինչ որ մի պայի թողե գնացել են ու հաջողակ մարդ են դարձել դրսում, որովհետև մեկն էլ ինպես մարդը, որը 2009-10 թվականներից տեղափոխվելով Երևան, կարելի է ինձ համարել հաջողակ մարդ, այն գումարները, որը ես աշխատել եմ, եկել եմ Գյումրիում եմ ներդրել, ստեղծել եմ մի վայր, որտեղ Դավիթ Արուշանյանը փոխքաղաքապետ եղած ժամանակ մի քանի անգամ այցելել է, մոտեցել է մեր երաժիշտներին, իր այցեքարտն է բաժանել, ասել է, որ ինքը 24 ժամ հասանելի է լինելու։ Այդ ժամանակ իր համար ընդհանրապես խնդիր չէր, այդ վայրը ովքեր են ստեղծել, որտեղից են այդ գումարները աշխատելու եկել այդ վայրը ստեղծել, սա մարզի ղեկավարի կամ քաղաքի ղեկավարի վերաբերմունք չէ այն մարդկանց, ովքեր համ ասում եք եկեք այստեղ ներդրում արեք, համ ասում եք, բայց ոչ մի ակնկալիք ապագայի հանդեպ չունենաք։ Լավ, Երևանից ետ եկած, այսինքն քո հարազատ քաղաք վերադարձած մարդը դու ես, որին նաև նշում է, որ հետ եկած։ Բացարձակապես միայն ինձի նկատի ունի տվյալ անձնավորությունը։ Բայց ասեմ, ավելի շուտ էին խոսում քո քաղաքապետ դառնալու հավակնությունների մասին 2019-ին, երբ Երևանից հետ եկար։ Ինչու չեղավ դա 2021-ին, գուցե այն ժամանակ Բալասանյան դաշինքի շանսերն էին առավելագույնը, որ դու քո դիրքորոշումը չունեցար մասնակցության։ 2019 թվականի օգոստոսի 6-ին ես դիմում եմ գրել ու գործից դուրս եմ եկել։ Երբ ես վերադարձել եմ իմ քաղաք, ընդհանրապես նպատակ ու պլաններ չեմ ունեցել քաղաքական կամ քաղաքային մունիցիպալ գործունեությամբ զբաղվելու, որովհետև իմ առաջ ուրիշ խնդիր էի ես այդ ժամանակ դրել։ Ընկերներիս հետ Գյումրիում ստեղծել տնտեսական մի միավոր, որը կկարողանա ոչ միայն Երևանից, Հայաստանի տարբեր մասերից ու նաև արտերկրից զբոսաշրջիկներ բերել Գյումրի։ Պատճառ հանդիսանալ, որպեսզի այդ մարդիկ գան Գյումրի, վայելեն այդ արտադրանքը, ցանկություն ունենան գիշերը մնալ Գյումրիում, հաջորդ օրը ման գալ Գյումրիում, այսինքն բարիս բուն իմաստով սոցիալապես ամենաանապահով քաղաքում ստեղծել բիզնեսի մի տեսակ, ապացուցելով, որ երբ դու ճիշտ կառավարում կարող ես անել, երբ դու գիտես ինչով ես զբաղվում, երբ դու լավ պատկերացնում ես զբոսաշրջիկի պահանջները, կարողանում ես իրեն տալ բարձր որակի արտադրանք, դու կարողանալու ես այդ մարդկանց առանց շատ համոզելու բերել քո քաղաք։ Քո քաղաքում ստեղծել տնտեսական այնպիսի զարգացող մի տեսակ, որը համբավ է բերելու ոչ միայն այդ տնտեսվարողներին, այլ ամբողջ քաղաքին։ Ի վերջո Հայատ պրոջեկտով այսօր հպարտանում են ոչ միայն Հայատ Music Hall-ի բայց հիմա դու այն ինչ նշում ես, հիմա այդ բումը պահպանվում է, ասում են, որ չէ, զբոսաշրջությունն էլ, այս ուղղությունն էլ հենց Գյումրիում ճակերտավոր, ասում են, վերակառուցելու լուրջ խնդիր ունի։ Դա մի Հայատ պրոջեկտի կամ Հայատ Music Hall-ի խնդիր չի, դա համակարգային լուրջ խնդիր է։ Ինչքան կարելի է հենվել անհատների վրա։ Տեսեք, ես զրուցել եմ 2-3 հյուրանոցների ղեկավարների հետ, հստակ թվերով բոլորս ենք տեսնում, ինքներս մեր քաղաքում տեսնում ենք զբոսաշրջիկների քանակությունը մեր քաղաքում 2023 թվականից սկսած ստաբիլ սկսել է նվազել։ Հյուրանոցների համարների զբաղվածությունը ընդամենը
15-ից 20% է, այսինքն 80% զբաղվածության խնդիր կա։ Դա իր հետ բերում է բազմաթիվ այլ խնդիրներ։ Այն մարդիկ, ովքեր 2022 թվականի չագերտավոր տուրիստական բումի ժամանակ եկել են ու Գյումրիում ներդրումներ են արել, այսօր այդ մարդիկ հուսախաբված, որովհետև տես, համակարգային աշխատանք չկա, համայնք, բիզնես, զբոսաշրջային կազմակերպություններ։ Այս երյակը չունի միաժամանակյա աշխատանքի մշակած մի ձև, որով համայնքապետարանը իր համայնքապետի գլխավորությամբ նախատրամադրվածություն ունենա իր քաղաքում ներդրված բիզնեսմենների բիզնեսին օգտակար լինելու համար։ Նաև ես այսպիսի կարծիք եմ լսել, որ Գյումրին դրանից օգտվելով, որ գրավչությունը, տուրերը, ուղղությունները շատացել էին դեպի Գյումրի, սպասարկման ծառայությունները թանկացան եւ որակը իջավ։ Դա ինչքանով կարող է կապ ունենալ հենց այդ գրավչության նվազեցման հետ։ Ամեն ինչի հետ կապ ունի, որովհետև գին որակ հարաբերակցությունից սկսած, վերջացրած հետաքրքրություն հասկացողությամբ, եկեք ասնիվ լինենք ինքներս մեր ու մեր քաղաքի հանդեպ։ Այն մարդիկ, ովքեր գալիս են մեր քաղաք, իդեպ նույն հյուրանոցի տերերը ինչ են ասում են գիշերակացով մնացող զբոսաշրջիկների քանակությունն է քչացել, այսինքն գուցե ուրբաթ շաբաթ կիրակի օրերը քաղաքում մենք զբոսաշրջիկների որոշակի քանակություն դեռևս տեսնում ենք, բայց այդ մարդիկ չեն մնում գիշերելու Գյումրիում։ Երեկոյան նստում են իրենց մեքենաները կամ ավտոբուսները, վերադառնում են։ Ինչի՞։ Այո, գոյություն ունի հյուրանոցային գների ոչ օբյեկտիվ գնագոյացում։ Այո, գոյություն ունի ռեստորանային ծախսերի ոչ օբյեկտիվ գնագոյացում, բայց այդ ամեն ինչը նույնպես համակարգված աշխատանքի արդյունքում կարելի է կարգավորել։ Իսկ երբ կկարգավորվի, երբ որ հյուրանոցը իմանա, որ իր զբաղվածությունը ոչ թե 20% է, այլ ընդամենը 20% զբաղված չէ, այսինքն 80% զբաղվածության պարագայում դու կարողանում ես արդեն գները իջացնել։ Երբ որ ռեստորանային բիզնեսի ներկայացուցիչները իմանան համակարգված աշխատանքի արդյունքում, որ տարվա կտրվածքով 12 ամիսների ընթացքում լինելու է անպայման 12 այնպիսի իրադարձություն, որը իրենց բերելու է հավելյալ եկամուտ ու հավելյալ շահույթ, գնագոյացումները սկսելու կարգավորվել։ Այս ամեն ինչը մենք մեր ծրագրի մեջ ունենք ու այն ամեն ինչը ինչ որ մտածել ենք հիմնադրամի մասին, հա, այդ զբոսաշրջային ինքը զբոսաշրջային կլաստեր է դարձնելու Գյումրին, այսինքն Գյումրին դառնալու է այն միավորը, որը իր մեջ իրադարձային շատ կարևոր ֆոն ապահովելով զարկ է տալու նաև նոր տնտեսական միավորների ստեղծմանը, փոքրիկ արտադրամասերի ստեղծմանը։ Այդ հիմնադրամները ինչքանով են կայուն ու ինչքանով դա անկալելի է, որովհետև հիմնադրամների մասին կա այլ կարծիք հատկատների եւ չգիտեմ ինչ երևույթների, ոնց որ տեղ լինի։ Հիմնադրամը պետության հետ ոչ մի կապ չի ունենալու։ Ինքը լինելու է առանձին անկախ միավոր, որը շահագործելու է իրադարձային այն պրոյեկտը, որը ստեղծվելու է ու նվիրվելու է Գյումրի քաղաքին ընդմիշտ։ Այսինքն դա դառնալու է այդ պրոյեկտը, այդ 12 իրադարձություններով պրոյեկտը դառնալու է Գյումրի քաղաքի սեփականությունը եւ կապ չունի հետագայում Ռուբեն Մխիթարյանն է լինելու համայնքապետը, թե այս մեր նկարահանման իմ համար հարազատ վայրի յուրաքանչյուր ներկայացուցիչ ով հետագայում դառնա համայնքապետ, դա համայնքի սեփականությունն է լինելու։ Ինչ է իրենից ներկայացնելու հիմնադրամը։ Ինքը լինելու է անկախ տնտեսական միավոր, որը համայնքին պատկանող այդ պրոյեկտը սկսելու է վաճառել։ Այսինքն աշխատատեղեր են ստեղծվելու, մասնագետներ են հրավիրվելու, որպեսզի այդ իրադարձությունները կյանքի կոչվեն։ Մասշտաբները շատ մեծ մասշտաբների մասին է խոսքը։ Իսկ մենք մասշտաբներից չենք վախենում։ Մենք բազմիցս ապացուցել ենք, որ կարողանում ենք մեր դեմ դրած մասշտաբային խնդիրները լուծել։ Ես նաև այն մարդկանցից մեկն եմ հանդիսանում, որը շատ երկար տարիներ Հայաստանի Հանրապետության ամենամասշտաբային միջոցառումներին ունեցել է իր անմիջական մասնակցությունը։ Սկսած այդ փառատոնային եւ այլ իրադարձությունները միթե դրանք պիտի լինեն գրավչության մեխը քաղաքի զարգացման։ Ոչ միայն։ Նայեք, մենք մեր քաղաքի համաչափ զարգացման մասին պետք է մտածենք ու մեր քաղաքի արհեստների, արվեստների ու մշակույթին ու սպորտին պետք է տանք այն իմպուլսներն ու այն ուղղվածությունը, որի համար
դրսի մարդու համար նաև Գյումրիով Հայաստանը դառնա ճանաչելի։ Հիմա եկեք սպորտից խոսանք, հա, երկու բառ։ Դրսի մարդու համար մեր սպորտսմենները շատ ճանաչելի են, նույնիսկ զարմանում են, երբ մտնում են այն սպորտ դահլիճները եւ մարզադպրոցները, թե ինչ պայմաններում են պարապում մեր աշխարհի Եվրոպայի չեմպիոնները։ Ես դες ավելին ասեմ, մենք մեր դեմ դրել ենք խնդիր ու վստահ ենք, որ այդ խնդիրը իրականացնելու ենք ու իրականացնելու ենք ոչ պետական միջոցներով։ 5 տարվա ընթացքում Գյումրիում չի լինելու Get մեկ սպորտ դպրոց, այսինքն համայնքային ոչ, Գյումրիի միջոցներով, այսինքն մենք հավելյալ միջոցներ ենք ներգրավելու, իդեմս բարերարների, իդեմս այդ հիմնադրամի ստեղծած եկամուտի, որը ազատ փող է հանդիսանալու Գյումրու համայնքապետարանի համար։ Ու 5 տարվա ընթացքում չի մնալու Գյումրիում Get մեկ տնակային սպորտ դպրոց կամ վատ պայմաններում գտնվող սպորտ դպրոց։ Բոլոր սպորտ դպրոցները ունենալու են այն արժանի կահավորումը, մարզասրահները, մեր մարզիչները ստանալու են իրենց արժանի աշխատավարձ, Հերինե ջան, 78,000 դրամ ստացող մարզիչը, տեսեք գենդերային բան չեմ մտցնում այստեղ, բայց պատկերացրեք պատվախնդիր գյումրեցի տղամարդ, որը ամիսը 78,000 դրամ աշխատավարձ է ստանում պոտենցիալ օլիմպիական չեմպիոն պատրաստելու համար։ Կապ չունի, որ այդ երեխեն այդ բային 4.5 կամ 5 տարեկան է։ Ընդհանուր առումով էսն Գյումրիում աշխատուժը միշտ ասել են բացի դրանից, տեսեք, մի հատ ուրիշ խնդիր էլ կա է, մեր մարզադպրոցներ այցելող երեխաները վճար են մուծում մարզվելու համար։ Էլի վերադառնալով նախորդ մտքին։ Պոտենցիալ Եվրոպայի, աշխարհի կամ օլիմպիական չեմպիոնից մենք 500-ից 1000 դրամ փող ենք վերցնում, որպեսզի իրեն ինքը հետո մեզ բերի հրճակ հարահրճակում։ Մեր պատկերացումը այդ ամեն ինչի մասին հետևյալն է, որ 5 տարվա ընթացքում տարին 10-ից 15% կախված բյուջեի ճիշտ կառավարման հետ։ Տեսեք, շատ կարևոր է նաև Գյումրի քաղաքի բյուջեի արդյունավետ կառավարումը։ Եթե դու արդյունավետ ես կառավարում այդ բյուջեն, ես համոզված եմ, որ տարվա կտրվածքով դու կարողանալու ես գտնել հավելյալ 10-ից 15% միջոցներ, որով կարողանաս հոգալ այն ամեն ինչը, ինչի մասին ես հիմա ասում եմ, որ մենք հոգալու ենք դա ոչ դոտացիոն կամ սուբվենցիոն ծախսերից։ Իմ պատկերացրած համայնքապետը նաև այն մարդն է, որը խնդիր չունի գնալու հանդիպելու տարբեր գործարարների, բարերարների հետ, ներկայացնելու այն գաղափարախոսությունը, որը մենք ներդնելու ենք Գյումրիի ապագա 5-ից 10 տարվա զարգացման տեսլականի մեջ, բացատրելու, համոզելու ներդրումներ բերելու քաղաքի համար։ Այդ ներդրումների ամենակարևոր բաղկացուցիչ մասը սպորտային այն փաստերն են, որոնք մենք տասնամյակներ շարունակ աշխարհին ապացուցել ենք, որ այս հողն ու ջուրը կարողանում է տալ իր պետությանը աշխարհի Եվրոպայի օլիմպիական չեմպիոններ։ Դա ուղղակի, տեսեք, սա ֆանտասմագորիկ բաներ չի։ Մենք այսօրվա օրով ունենք բազմաթիվ բերելու, անելու, բայց ոչ ինչ որ քաղաքի հատված տարածք իրենով անելու մասին է, չէ՞, խոսքը զավթման քաղաքականություն։ Ընդհանրապես դրա մասին չի խոսքը, այսինքն տեսեք, ազատ լինի քաղաքում ներդրումային հոսք լինի, այլ կերպ են մտածում հենց այդ ներդրողները։ Այն ներդրողը, որը գալու է օրինակ բոքսի դպրոցը կառուցի, կամ ծանրամարտի դպրոցը կառուցի, կամ մարմնամարզության մանեժը կառուցի, ինքը իմանալու է, որ ինքը կառուցում է մանեժ սպորտային, ու այդ հողահատկացումը, որը անելու է Գյումրու համայնքապետարանը, այդ մնալու է Գյումրու համայնքապետարանի տիրապետության տակ, դա ոչ բարերարինն է դառնալու, ոչ բանը, կներեք մարզիչներին, հա, դա համայնքի սեփականություն է, բայց մենք մեր մարզիչներին ու մեր երեխաներին պետք է տանք հնարավորություն նորմալ մարդկային պայմաններում պարապելու միջազգային ստանդարտներին համապատասխան։ Բացի դրանից, երեխաների մարզվելը դառնալու է անվճար։ Երեխան փող չպետք է վճարի օլիմպիական չեմպիոն դառնալու համար։ Երրորդը, մարզիչներին աշխատավարձային բոնուսային համակարգ ենք մենք ներկայացնելու, որը կապվելու է երեխայի արդյունքների հետ։
Այսինքն այն մարզիչը, որը սպորտային համապատասխան շրջափուլում իր պրոտեժեի հետ ռեզուլտատ է ցույց տալու, արդյունք է ցույց տալու, ինքը իմանալու է, որ ինքը ստանալու է հավելյալ բոնուսային պարգևավճար, ու դա շատ կարևոր է, որովհետև դա նոր մոտիվացիա է հաղորդելու թե մեր մարզիչներին, թե այդ երեխային։ Իսկ պետությունից ինչ գումարներն ինչի համար ենք ուզելու, դոտացիան ինչի համար է լինելու եւ ինչպես եք պատկերացնելու, երբ կան այսպիսի հակասություններ, ո՞նց եք պատկերացնում իշխանության հետ։ Ես խնդիր չեմ տեսնում, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում այսօր էլ գոյություն ունեն համայնքներ, որոնք ունեն ընդդիմադիր համայնքապետեր կամ քաղաքապետեր, հա։ Դոտացիան ոչ մի իշխանություն իր տնից չի բերում, բյուջեով հաստատվում է ամեն տարեվերջին կառավարության ծրագիրը եւ այդ հատկացումները տեղի են ունենալու շատ հանգիստ, շատ սիրուն, որովհետեւ այն նույն սկզբունքով, ինչ սկզբունքով, որ ընտրվում է երկրի ղեկավարությունը, այդ նույն սկզբունքով ընտրվում է նաեւ համայնքի ղեկավարությունը։ Ու ես ինչու եմ ասում, որտեղ ինքնակառավարում ասած, այս տեղական ինքնակառավարման մարմիններ ասած համակարգի մեջ, ինքնակառավարում ասածը մի քիչ Իսկ որ դա տեղի չի ունենում։ Պետությունը ունի բազմաթիվ վերահսկողական մարմիններ։ Ես ավելին քան վստահ եմ, որ ընդդիմադիր համայնքապետերի պարագայում այդ վերահսկողական մարմինները այդ քաղաքներ ամենահաճախն են այցելում, ինչի հետ ես ոչ մի տեսակի խնդիր չեմ տեսնելու, որովհետև կառավարումը, հատկապես գումարների կառավարումը լինելու է բաց, թափանցիկ ու բոլորի աչքի առաջ։ Պնդում եմ, որ յուրաքանչյուր դրամի համար, որը ծախսվելու է, պատասխանատու եմ լինելու թե ես, թե իմ ամբողջ թիմը։ Ավելին, ես օրինակ մտածում եմ, որ պետք է ներդնել հետևյալ մեխանիզմը, որ եթե ընտրված համայնքապետը իր ներկայացրած 5 տարվա ծրագրից 2.5 տարվա ընթացքում շոշափելի արդյունքների արդեն չի հասել, պետք է լինի համայնքային նոր հանրաքվե, որով վստահության քվեին կստանա իր համաքաղաքացիներից, գոյն իր աշխատանքից 2.5 տարվա ընթացքում, կարողացել է 2.5 տարվա ընթացքում իր բոլոր խոստումները, կամ գոնե խոստումների 50%-ը իրականացնել, կամ տեսանելի են, որ այդ խոստումները արդեն մոտ ապագայում։ Այդ խոստումներն ինչքան ենք լսում։ Դե հիմա ամեն տարի նույնը, լավ, ինչքան կարելի է բան ասել, այսինքն հինը կամ նախկինը չի անում, գալիս հասնում են նորին, ու նորը նույն խոստումները նորից շարքում է, դա ինչից է գալիս։ Հին ասածը չի արվել։ Ես քաղաքականության մեջ ու որպես քաղաքական գործիչ հայտ ներկայացրել եմ ընդամենը 24 օր առաջ։ Ինձ մեղադրել, որ ես ինչ-որ խոստում եմ տվել ու չեմ կատարել, նվազագույնը կարծում եմ այդքան էլ ազնիվ չի, բայց ձեր ասացի մեջ իհարկե կա ճշմարտություն, որովհետև բոլոր քաղաքական միավորները, որոնք այսօր էլ մասնակցում են ընտրություններին, գոնե թե իրենց 70%-ը ժամանակին տվել են բազմաթիվ խոստումներ, նույն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 7 տարի արդեն իշխում է Հայաստանի Հանրապետությունում, տվել է բազմաթիվ խոստումներ, որոնց 99.9%-ը չի իրականացրել։ Եթե խոսքը գնում է նրա մասին, որ համայնքային բյուջե է ավելացել կամ սուբվենցիա է ավելացել, եկեք հակառակն է ասենք, հա, Հայաստանի արտաքին պարտքը վերջի 7 տարվա ընթացքում կրկնապատկվել է 6 միլիարդից դարձել է 12 միլիարդ դոլար։ Հիմա այդ ոչ թե բնական տնտեսական աճի պատճառով է տեղի ունեցել, այլ փող ենք պարտքով վերցրել, որի հոգսը պիտի էլի հոգանք մենք բոլորովս։ Ու սկսել ենք մեքենաներ գնել ծառայողական, իբր հրաժարվում էինք այդ մեքենաներից։ Սկսել ենք ճոխություններ տալ, այցելություններ, պարգևավճարներ բաժանել։ Թոշակառուների աշխատավարձը ավելացնում ենք 2-3 հազար դրամով, կրկնապատկում ենք նախարարների կամ ազգային ժողովի պատգամավորների աշխատավարձը կամ պարգևավճարները։ Երբ ես ասում եմ բյուջեի ճիշտ կառավարում, արդյունավետ կառավարում, ի նկատի ունեմ նաև դա։ Ղեկավարը պիտի լինի մարդ, որը իր կյանքում նվազագույնը գոնե մի բիզնես կառավարել է։ Ու ավելին, այդ բիզնեսը կառավարել է ու այդ բիզնեսը չի փակվել։ Այսինքն այդ բիզնեսը
Իրենից ենթադրում է եկամուտներ է ստացել այդ մարդը, տվել է աշխատավարձեր, մուծել է բոլոր հարկերը, մուծել է բոլոր կոմունալները, այսինքն ցանկացած բիզնես մոդել դա փոքրիկ պետություն է, դա փոքրիկ համայնք է, որը դու կառավարում ես։ Այսինքն ղեկավարը քաղաքի պիտի լինի մենեջեր նաև։ Միանշանակ։ Գիտեք նաև միշտ քաղաքացին ընտրող, այո, ընտրողը միշտ քաղաքացին միշտ փնտրում է, սա էլ ասենք ու ավարտենք։ Մարդու, ով խարիզմատիկ է։ Քաղաքականության մեջ սա ընդունել է։ Հիմա երբ շարունակ նշում է, որ նախկինի ու ներկայի պայքար է, նույնիսկ այս Գյումրիի ընտրությունները նոր դեմքերով ասում են նախկինների պայքար է։ Այս մերոնք ու ձերոնքի բաժանումը հենց այդտեղից է, որ սևերը սպիտակները, նախկինները ներկաները, թալանչիները, կոռուպցիոներներն ու իբր ազնիվները։ Մարդիկ խոսում են բաժանարար գծերի մասին, հայելու մեջ իրենց չնայելով, որովհետև 2018 թվականի հեղափոխականները, եթե հիմա հայելու մեջ իրենց նայեն, իրենք շատ հնարավոր է տեսնեն նոր թալանչիների, նոր կոռուպցիոներների ու այն մարդկանց, ովքեր 7 տարվա ընթացքում պարակտում են մտցրել ոչ միայն մի ամբողջ ազգի ու ժողովրդի մեջ, պարակտում են մտցրել ընտանիքներում, պարակտում են մտցրել թաղերում, մայլեկում, հայատներում ու իմ նաև որպես քաղաքապետի թեկնածու նպատակն է գոնե թե իմ հարազատ քաղաքին համերաշխություն բերել, որովհետև այն զարգացման տեսլականը, որը ես ունեմ ու պատկերացնում եմ, իրենից ենթադրում է նաև ներհամայնքային համերաշխություն, հանուն միևնույն մեկ նպատակի։ Այդ պատասխանատվությունը կուսակցության հանդեպ կրում ես, թե չէ իմ հզոր իրեն համայնք։ Տեսեք, մենք էլի խոսում ենք քաղաքային, թե քաղաքական ընտրությունների մասին։ Քաղաքական է, այն էլ ինչպիսի մեծացել այդ հիմա ավագանու ընտրությունները դարձրել են կուսակցական։ Եթե արդեն կուսակցություններն են մասնակցում, դա այլևս զուտ քաղաքային չէ, դա քաղաքական ընտրություններ են։ Իմ որոշումների մեջ լինելու են բացարձակապես անկախ, իմ որոշումների ու քայլերի մեջ առաջնորդվելու են բացարձակապես իմ խղճով, իմ դաստիարակությամբ, բարոյականության այն բարձր նշաձողով, որը ինձ տվել են իմ ծնողները, այն գաղափարներով, որը ինձ իմ քաղաքում սովորեցրել է, թե փողոցը, թե դպրոցը, թե բարձրագույն ուսումնական հաստատությունը, թե այն իմ աշխատանքային միջավայրը, որտեղ ես դարել եմ այն մարդն ու այն մասնագետը, որը հիմա ձեր դիմաց նստած է, իմ որոշումները լինելու են տրամաբանված, իմ որոշումների համար պատասխանատու եմ լինելու իմ գլխով ու պատրաստ եմ լինելու պատասխան տալու յուրաքանչյուր ոչ միայն այն մարդու առաջ, ով ձայն է տալու ինձ, այլ բոլոր գյումրեցիների առաջ ու վստահեցնում եմ, երբեք չի լինելու գետ մի դեպք, որ իմ ասածը իմ գործի հետ չբռնի կամ գործը ասածի հետ չբռնի, որովհետև ես իմ ամբողջ կյանքի ընթացքում երբեք գլուխս չեմ խոնարհել ու չեմ խոնարհել այն պատճառով, որ ես սուտ եմ խոսում։ Շնորհակալ եմ։ Տեսանկյան հյուրն է Ռուբեն Մխիթարյանը, Գյումրի ավագանու տեխնացուի մզոր համայնք կուսակցությունով առաջադրված, նա գլխավորում է կուսակցության ցուցակը։